Ոյ, բրո, էս ինչ լավ առավոտ, բացվեց, կարծեմ ելնենք գնանք որսենք։ Գյուղապետը չի եկել։ Իս ինչ, էս խի չի եկել գյուղապետը, պետք է գար։ Հələ մի վայրկյան հեռախոսից ինչ են գրում։ Ինչ։ Գյուղապետի և մեր գյուղի վրա հարձակվել են ձնեմարդերի խումբ, պետք է նրանց ոչնչացնել։ Դիմում ենք ձեզ, ասելով, որպեսզի ոչ մեկ չիմանա սրա մասին, և մենք ձեզ կտրամադրենք զենք ու զինամթերք, դա ձեր դռան դեմն է և վերջ։ Հա՞։ Ինչ, նա, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, ինչ որ հասկանում եմ։ Հեսա էլի։ Ինչ որ ավտոմատ, լավ ա, էս ինչ ա, էս, էս, շատ լավ։ Հիմա եկե դուրս գանք, բայց դուրս գալուց առաջ հələ մի վայրկյան։ Մատ էսի հագնում ենք, քանի որ մենք շատ վտանգավոր տեղ ենք գնում։ Էսի հագնում ենք, էսի չի լինում հագնել, դուրս եմ արտոկի, ահա։ Գնում ենք մեր գյուղը։ Так, լենքում խոժոն։ Է, բայց դե ես գործս հարամ գնաց, բայց կարող է դրա պատճառով սա գյուղը ոչնչանա։ Դրա համար պետք է ամեն ինչ անել։ Նստում ենք ավտոն, դե մեզ բարի ճանապարհ ու կվերադառնանք գյուղ արդեն ազատած։ Հիմա տենենք հլը։ Էս հլը ինչքան ավտո կա։ Սրանք ավտոյով են հարձակվել, չեմ հասկանում։ Կամաց գալիս ենք։ Հեսա սաղ ձնեմարդեր են։ Արա հին են։ Deckard in house, you are in suppose։ Ինչ եմ հասկանում։ Հələ գրեք մեկնաբանությունների բաժնում, թե էս ինչ է նշանակում։ Հələ մեկնաբանությունների բաժնում գրեք դուք ինչ եք կարծում, ինչի վրա են հարձակվել և ինչ վիդեո կուզեք տեսնել մյուս անգամ։ Ես ինձ են նայում։ Հիմա ես այսքան ինչ պետք է անեմ։ Չեմ կարող, չի լինեմ կանցնեմ այս ձևով։ Ինձ բոմբ են տվել, չէ՞, հələ մի վայրկյան։ Վայ, հորս, սրև քանդվեց սաղ տունը։ Ա! Մոտը չկա կարա։ Դավայ հիմա արագ պետք է։ Վայ, դուրս եկան։ Հեսա կհարձակվեն գյուղի վրա սրանք։ Չէ, չէ, թակ։ Չեմ թողելու ձեզ թակ։ Մեռի։ Էս ուզում եք եթեք մեր անտառի վրա, հա։ Դու մեռի։ Չեմ հասկանում խին, բայց ոնց են էս ձնեմարդիկ կարո թե սաղանան։ Գոլի, էն է գալ վրես։ Չէ, թաս։ Հեսա մեկն է։ Լավա տես արա։ Թակ ուներ ուզում գար, հա։ Դե մեռի։ Դավայ ներս ենք մտնում։ Հուսանք էլ չկան։ Մեռիլը։ Մեռի։ Так։ Ինչ շատ են սրանք։ Հիմա մի հատ ստուգենք ստեղ ինչեր ա կատարվում։ Ինչ։ Էս սակով են իրանք մտել, հեսա ցունը այսի։ Բասի իրանք հանդել են մտել են, իրենց հետևից ծածկել են, ինչ խելացի են։ Չկան, չէ՞ էլ։ Ոնց չկան։ Ոնց չկան։ Տրոքեց, մեռան, ահա։ Ճիշտ է, տունն ա վարի, չեմ գյուղապետի, բայց հիմա ինչ անենք։ Ահա, էսի մեռավ։ Չկան, չէ՞ էլ, հիմա ներս ենք մտնում։ Պատրոններս պրծավ արդեն էս զենքերիս։ Հենա մեկը։ Թե չէ, չէ։ Ես ինչ շատ էին որ սրանք։ Ինչ։ Ահա։ Վերջ։ Ճիշտ եմ հասկանում։ Թե էս կովերին մի հատ խփենք։ Նորից ենք ընդ հետևից։ Թե չէ սրանք շատ են աղմուկ բարձրացնում։ Այնտեղ է գրած էր, որ ոչ մեկ չպետք է իմանա այս գործի մասին։ դե այ կով մեռի։ Հեսա մեկն էլ։ Հələ ասում կարող է փորձենք սրան մի բան անել։ Հələ մի վայրկյան։ Չէ, չի ստացվի ոչ մի բան անել սրան։ Հələ մի վայրկյան, 8 հատ զում կանենք սարքենք։ Շատ լավ է։ Ուրա։ Հələ արի, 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 արի բռնի ինձ։ 1, 2, 1։ Շատ լավ է։ Ես էլ եմ փակում։ Հիմա էլ ես փախնելու։ Դրանք հիմա ոնց փախնում, ահա։ Հələ թե սիստեմը մնա, մենք սրանով կզբաղվենք, բայց արա գյուղը ստեղ ավիրվեց։ Հո, հələ ուր ես փախնում, հա? Ուր ես փախնում։ Հələ անտառում ուժը հասել։ Ով գիտի արդեն սրանցից կեսը արդեն անտառում է։ Վա, զենք չկա, հասնում էր վրես։ Զենք ա պետք մեզ։ Խազ, մեռի։ Ահա։ Գյուղապետ ո՞ւր է։ Տունը չասես սպանել են։ Ես ես տունն եմ, չես սպանել։ Ինչ։ Հա, ես ի քեզ նամակ գրել, քանի որ տեսա իրենք գալիս են ու ես փախա մտա եմ տուն, ապրես ու փրկել ես մեզ։ Դե լավ, բայց ես ուրախ չեմ, որտեվ քո տունը այլևս չկա։ Հա, տունը ոչ կարևորը մեր գյուղն է փրկված, այո։ Նո, էդ էլ ես ճիշտ ասում։ Բայց դե ամեն դեպքում մի վարկ, ամեն դեպքում պետք չէր էլի։ Լավ, թող էս մեռնի մի հատ հələ։ Ես կվերադառնամ։ Այրս կվերադառնամ այն ժամանակ, երբ որ արդեն գյուղը կայնանք նորմալ ռեմոնտ արած, վերջացրած լինենք։ Հայրս գյուղը ամբողջովին համարյա վերջացնում ենք։ Հայր ջան, հեսա արդեն համարյա մեր գյուղը կատարվող բոլոր աշխատանքներից ուժը վերջացնում ենք։ Մնում է այս ձյունը մաքրենք, գնա քաղաքապետարանին խնդրենք, իրանք կմաքրեն այս ամեն ինչը կպատմենք։ Դաժե իրանք էլ իրենց կողմից այս ամեն ինչը լավ կմաքրեն։ Ճիշտ է, այդքան էլ լավ չեմ ես կարեցե վերականգնեմ, բայց դե համենայն դեպս էլի լավ ենք կարեցե վերականգնենք։ Հետո չեղած շատ լավ բան է էլի։ Գյուղապետի տունը կադրից դուրս դուք չէիք տեսել, բայց այն որ չեք կարա պատկերացնեք ինչ վատ վիճակում էր գտնվում։ Այն որ ոչ մի սենյակ չկա, դա նույնիսկ սենյակների երկու սենյակ թե մի սենյակ ես չեմ կարողացել հետ բերեմ, դրա փոխարեն սենյակ եմ ավելացրել այնտեղ։ Էս սենամարդը ստեղ է, էս մի լկայնեք նայենք։ Այս շատ հետաքրքիր է ստեղ թե չէ։ Էս ստեղ է։ Դու տե մնա, մենք քեզ հեսա կտանենք հարցը քննենք, մյուս սերիում կտենանք քո հետ ինչ ենք անում մենք լկայնի դու։ Կպատմես տեղը։ Հա, պատմելու։ Հա, դու խոսում ես, բայց լավ։ Վերջ, էսի վերականգնված է, էսի, այդքան էլ լավ չեմ կարողացել վերականգնել, նայեք։ Հեսա, էս սենց եմ սարքել, էս սենց եմ սարքել։ Էսի նայեք, էսի մի հատ սենյակ, երկրորդ մուտք էր, բայց էս սենյակ եմ սարքել էսի իր համար, ինքը թող որոշի ինչ անի, հեսա գնանք իր հետ կխոսանք։ Հետագայում էլ տենանք մեր գյուղացիները երբ են հանգստից վերադառնում մեր քաղաք, թե չէ քաղաքը դատել է, մենակ էսի գյուղապետն եմ մնացել, էսի իմ սենյակն է, վերադառնում արդեն մի հատ մեծ կազմակերպենք։ Գնում ենք երկրորդ հարկ, հեսա երկրորդ հարկն էս մեծ մաքուր, գյուղապետը արդեն կորոշի էլի ինչ անի, ինչ չանի, մենակ եկեք մի հատ սենց վերևը ապակի անենք սաղ ամբողջությամբ։ Չէ, ապակի չէ, ավելի լավ կլինի, այս սենց փետեր անենք, ակրաս հետը։ Գյուղապետը, որ ինձ մատերիալներ է տրամադրել, ասես քեզ կպա՞ս, ես էլ ուզում եմ իմ կողմից մի հատ էս սարքեմ։ Ինքը դու ճիշտ տունը չի տեսել, բայց մենք հեսա վաղվա վիդեոն կտեսնենք արդեն գյուղապետի ռեակցիան, տեսնենք ինքը գոհ էր իմ սարքածից, թե չէ։ Բայց շատ լավ է, լուսավորություն չկա, բայց դե ինքը կդնի։ Գյուղապետ, ուր ես։ Հա, ես տեսել եմ շատ լավ, դավայ ապրես, դու դոմար գյուղը փրկեցիր, կարեցար էդ բերես։ Հատե կարեկ չկա։ Հեսա հենց գյուղացիները վերադարձան հանգստից, բոլորին խոսք եմ տալիս, քո պատվին իմ տան կողքում կանգնեցնում են քո արձանը։ Ես այդպես խոսք եմ տալիս։ Դե կարեկ չկա, լավ դե, որ ուզում եք չեմ հրաժարվի։ Հա, ու մեկ էլ մի բան, ես ավտոներից որ մեկը ուզում ես, երկու հատ կարաս վերցնես քեզ։ Այսինքն դու քո ավտոնը քոնը, մեկ էլ այս երեքից մեկը։ Լուրջ։ Մերսի շատ գյուղացի, է գյուղապետ։ Հա, ու ես լսեցի, որ դու մտածում էիր ես ձեր մասին, բայց մի անհանգստացի, կսարքենք։ Հա, դե ես էլ էի տենց մտածում։ Մեկ էլ էս գյուղացության էս մասը էլ սարքենք, էլի, որ դե հիմա դու ապրում ես։ Հա։ Լավ։ Հա, ու մեկ էլ մի բան։ Հեսա որ վերջացնենք վաղվա վիդեոն, մի հատ տանենք հələ էս ձնամարդուն ասենք, թող պատմի։ Հա, անպայման։ Լավ, տենամ հələ ստեղը, թե չէ։ Հնարա, խոսա դե։ Գցեմ վեդո, չեմ գցի։ Սոսորը գյուղը։ Լավ, գյուղապետ, ես գնացի արդեն, վաղը գնամ հանգստանամ, վաղն էլ արդեն կհանդիպենք։ Հա, հաջողություն։ Իսկ գյուղապետ, ինչ-որ մի բան ուզում ես ասես։ Հա, ինչ։ Լայքերը դրեք և բաժանորդագրվեք Ալեքին։ Լավ, ապրես գյուղապետ շատ։ Հայերս լսում ենք գյուղապետին, լայքում ենք, բաժանորդագրվում ենք Ալեքին, սպասում ենք վաղվա վիդեոյին արդեն։ Էս ավտոն եկեք ստեղ կանգնացնենք։ Վաղվա վիդեոն համը դրան, այդ ձնամարդուն կհարցաքննենք, համ տարածքները կմաքրենք իր հետ։ Համ էլ մի հատ նորմալ դասավորեմ էլ էս իմ հարաթի մեքենաները։ Բոլորին հաջողություն, դե ես, պակա-պակա։